Ֆրանսիական շոու բիզնեսի հայազգի ամենավառ աստղերից մեկը Պատրիկ Ֆիորին մայիսի վերջին գալիս է Հայաստան։ Բարեգործական բացառիկ երեկոյի ընթացքում երգելու, աջակցելու հետպատերազմյան սթրեսը հաղթահարող մեր հայրենակիցներին։ Պատրիկը Էլիս Քեյր բարեգործական կազմակերպության ամենահավատարիմ հովանավորներից մեկն է։ Էլիս Քեյրը ավելի քան 10 տարի է աշխարհի 6 երկրներում իր շարժական կլինիկաներում կազմակերպվող բժշկական հոգեբանական անվճար ծառայություններով օգնում է պատերազմ տեսած մարդկանց նորից ոտքի կանգնել ու առաջ շարժվել։ Հազարավոր մարդիկ իրենց կյանքի ամենաողբերգական շրջանը հաղթահարել են ֆրանսահայ մեր հայրենակից Էլիս Պողոսյանի հիմնած կազմակերպության օգնությամբ։ Էլիս Քեյրը իր լավ բարեկամ Պատրիկ Ֆիորիի մասնակցությամբ առաջին անգամ Հայաստանում կազմակերպում է բարեգործական ընթրիք, որը տեղի կունենա մայիսի 29-ին, հինգշաբթի, Երևանի Մարիոթ հյուրանոցում։ Տեղերը սահմանափակ են և գալա ընթրիքին ձեր մասնակցությամբ բարի գործի միանալու, նաև գեղեցիկ երեկո անցկացնելու համար պետք է նախապես ամրագրեք ձեր տեղը։ Երեկոյի համար բազմաթիվ անակնկալներ են պատրաստել կախարդական բույրերի աշխարհահռչակ հեղինակ Ֆրենսիս Քյուրքջյանը, համաշխարհային աստղերի համար ամենաօրիգինալ ակնոցները ստեղծած Ալեն Միկլին, ուրիշ հայտնի ֆրանսահայեր ու հայաստանյան հեղինակավոր կազմակերպություններ։ Բարեգործական երեկոյին հրավիրված են նաև մեր լավ ընկերները Հայաստանի երաժշտական, թատերական, մարզական աշխարհից։ Ծովինարը և ես սպասում ենք ձեզ մայիսի 29-ի երեկոյան Մարիոթ հյուրանոցի Տիգրան մեծ սրահում։